Ողջույն ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ, այսօր ապրիլի 24-ն է, հայոց ցեղասպանության հիշատակի օրն է և ինչպես Ֆրանսիայի բոլոր քաղաքներում, մեր քաղաքում նույնպես նշում են, հիշում են և մշտապես միջոցառում են կազմակերպում հիշատակ 1,5 միլիոն զոհերի, անմեղ զոհերի և ինչու ենք հենց այս օրը նշում, որովհետև Կոնստանդինոպոլիսում է սկսվել հենց ապրիլի 24-ին 15 թվականի այդ ջարդերը ու այդ օրը ֆիքսվել է, որից հետո արդեն շարունակել են 15 թվից մինչև 23 թիվը կոտորածներ են արել տարբեր և ընդհանուր հաշվով 1,5 միլիոն մարդ է զոհվել։ Դե հիմա տարբեր բաներ ենք խոսում, ասում, որ այսպես չարեցին, ինչու այսպես չի լինում, բայց փաստը 23 թվի Արցախի բռնի տեղահանումն էր։ Եվ վատ է, որ այդքան ուժեղ չենք կարողանում մեզ պաշտպանել։ Մենք չափազանց ինքնավստահ ենք, մեծ խոսում ենք, դրոշներ ենք վառում, բայց հենց պատերազմը սկսվեց հիմնականում փախան։ Մի խոսքով այդ թեմային չանդրադառնամ, այդ հետաքրքիր միջոցառման հատվածներ ձեզ հիմա կներկայացնեմ, կտեսնեք։ Մի խոսքով այսպես էլի, տանն էլ արդեն ձեզ հետ կզրուցեմ մի քիչ ավելի նորմալ պայմաններում, հիմա փողոցում եմ և խոստումս կկատարեմ։ Արարատ միությունը, որը գտնվում է Մոնսալտ-Բարոյ թաղամասում, Լիլ քաղաքի, ամեն տարի հիշատակի օր է մատուցում Եղեռնի անմեղ զոհերի հիշատակին և ընդհանրապես բազմաթիվ միջոցառումներ են կայացնում, համախմբում են հայերին և այսպես հայ համայնքը ակտիվ գործում է։ Ինչպես անցած տարիներին, այս տարի ևս պատվավոր հյուրեր կային, այստեղ էր նաև Մոնսալտ-Բարոյի քաղաքապետը, պրեֆեկտուրայից մարդիկ կային և մեր շրջանի որոշ պաշտոնակատար մարդիկ։ Եվ այսպես ամեն մեկը խոսում էր, իհարկե ես ամբողջությամբ ձեզ չեմ ներկայացնի, քանի որ ֆրանսերեն է, դուք չեք էլ հասկանա, բայց ինչքան էլ որ լեզուն չհասկանաք, ապա կտեսնեք, որ տարբեր մարդիկ ինչպես են գորովանքով խոսում և հիշում և գենոցիդը և գենոցիդից հետո Ֆրանսիա եկած շատ հայերի, ովքեր իրենց դրական լուման են թողել Ֆրանսիայի պատմության մեջ։ Վերջում երգեց Արտավազդ Սարգսյանը, որից հետո արդեն մոմավառություն կատարվեց և վերջում էլ ծաղկեպսակներ դրվեցին խաչքարի վրա, այստեղ եկեղեցի չկա, մենք հավաքվում ենք այս հիանալի խաչքարի շուրջը։ Սիրելի հետևորդներ, ինչպես խոստացել էի, կկարդամ անլռելի զանգակատնից հատված և այս ձևով ես էլ իմ հարգանքի տուրքը կմատուցեմ Եղեռնի անմեղ զոհերի հիշատակին։ Ղողանջ եղեռնական, խանգարել ինչի համար, գարուն էր, չեկած ամառ, փուլ եկավ երկնակամար, ձյուն մաղեց մեր բաց գլխին, ձյուն մաղեց կրակի պես։ Գարունը ձյուն արել, գետերը մեր երերման, հոսեցին երակի պես, արունը ջուր ադարել։ Ձորերը շիրիմ դարձան, վիհերը գերեզմանոց, ջուրը մեր տունն ատարել, ամեն քար լուր մահարձան, ամեն տուն վարման հնոց, բնավեր հավք ենք դարձել։
ինչքան բառ, ողջը մրմուր, ինչքան երկ, ողջը լալով զուլում էր, զուլում, լաո, թրի դեմ, սրի, հրի, լոկ մանգաղ, լոկ բաղ ու մաչ, տնավեր, բնավեր, լաչ, մեր հողը, մեր հայրենին, մեր երկիրն ամայացավ, սև կապիր, սև սիրտ մարե, հինավուրստով միգ մի ասկ, չմերավ այլ մահացավ, գարունա, ձուն արել, գարուն էր, ամար եկավ, ձակ հանեց ձորում կակավ, իսկ հայրը զրկվեց ձակից, իր պորտկան թոնրի տակից, իր մորից, հորից, յարից, իր բնից ու աշխարից, գարունա, ձուն արել, ախ ինչպես, ոնց մորանալ արհավիրքն այն օրերի, աշխարում ով մորանա, ջուխտ աչքով թող քորանա, գարնարած հովիվ նախրորդ, ետ չեկան սարձորերից, կեսորին էլով կերքեր, սարերը հով չեն անում, իմ դարդին դարման անում, հնձվորը արտում մորթվեց իր ձեռքի սուր մանգաղով, խեղճ հարսել ոնց երկեր քաղորին հաց եմ բերում, բերանը մաց եմ տողում, ձկնոր սվանածովում չփրկվեց ճարպի գլողով, աղջիկը զուր էր կանչում, իմ ծամ թել տամ լողվարչուն, երկրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղեր մարդու նման, ախ մնար, մեկը գոնե ու կանչեր, դել է yaman, ախ, ինչպես, ոնց մորանալ, արհավիրքն այն օրերի, աշխարում ով մորանա, ջուխտ աչքով թող քորանա, ջահերը վառ մնացին, ժամերկվող եկեղեցում ժամ կոչին կախ տվեցին պարանից զանգակատան, ջաղացի ծաղում բերող, հլրոտված խեղճ գյուղացուն իր սայլը դագաղ դարձավ ալյուր արնոտ պատան, մայրն կավցիցը թողած իր փմփլիկ մանկան բերանում, ծծի տեղցից խրելով խեղտեցին մինուչարին, տատն ընկավ ձեռքը մեկնած կճկճկան հավիթարին, իր հիվան թորան համար, խորոտի ճուտ էր բռնում, կալի մեջ պապիկն ընկավ, իր ոսկե թեղն էր ժժնում, որպեսի տուրքը թուրքին, մի օր առաջ շուտ վճարի, ծաղիկ հաց էր թխում, խորովեց ցոնրի թխում, ով հասել ուխտատեղի, վառել էր մոմը դեղին, մոմի մեջ իջել էր ծուներ ու հայցում էր աստծուն, որ բաշխի մի լաչ տղա, իր այրան մոմը մարեց, չավարտած տեր քեզ մեղան, գարունա ձուն արել, խոցեցին ու ջնջեցին, հատեցին հաստ ու բարակ, հոշեցին ու տանջեցին, փշրեցին տվին կրակ, վաթեցին այուն, արցունք, ներկեցին ձոր ու բարձունք, քանդեցին երկինք մի լուրդ, մորթեցին մի ժողովուրդ, հացառատ մի ողջ աշխարհ, սարքեցին փշրանք, նշխար, սուրբ նշխար, շամ բերանում, ուզեցին մեկ հայ թողնել և այն էլ թանգարանում, գարունա ձուն արել։ Ողջույն ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ, այսօր շաբաթ օրը ապրիլի 26-ն է, գործերով դուրս եմ եկել ու հիշեցի, որ այսօր ես ձեզ խոստացել եմ, որ մեր քաղաքի շքերթին միասին ենք մասնակցելու, դեռ շատ շուտ է, աշխատանքներ են տանում, ես էլ խանութներ պիտի մտնեմ, մի քանի խանութներ գործերով մտնեմ, հետո արդեն երեկոյան ժամը 6-ին է սկսվելու, հիմա 4:30 է, միասին կգանք կմասնակցենք, բայց շատ հետաքրքիր է, ամբողջ քաղաքը եռուզեռի մեջ է, շատ մարդ կա, շատը երևի
ավելի շատ, անչափ շատ մարդիկ են հավաքվել, փողոցները լրիվ փակել են, քարե բետոններ են դրել զգուշության համար, եւ հիմա ես հրապարակում եմ, այստեղ փողոց կար մի պա, երկու կողմից երկաթներ են, մի կողմի երկաթները հանել են, հիմա ցույց կտամ այդ ամենը ձեզ, գնում եմ դեղատուն կրեմկա առնելու, մի որոշ կմտնեմ, մի խոսքով խանութներ այսպես հազիվ տանեմ ու ժամանակ ունեմ պտտվելու, ոչ հետո տուն կգնամ ու միասին արդեն դուրս կգանք շքերթը դիտելու։ Մի քանի խանութներ մտնելուց հետո տեսա, որ Արմանտիեղում զեղչերի օրեր է հայտարարված, ինչպես նաև մի քանի խանութներում, այսպես լինում են այստեղ։ Եվ մտա, տեսնեմ, թե ինչեր կան, ընդհանրապես ինչ զեղչեր են, ինչն է զեղչված, արդյոք հարմար բան կա, թե ոչ։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ, միասին ուսումնասիրենք, թե ինչ է ներկայացնում այսօր Արմանտիեղի խանութը։ Նա բելգիական ապրանքանիշ է, շատ թեթև հարմար կտորներից են պատրաստված, կարված և շատ մարդիկ այստեղ գալիս են անգամ դրսից։ Ասել եմ, որ մեր քաղաքին մոտիկ է Բելգիան, Գերմանիան, Հոլանդիան, այստեղ տուրիստների հոսք կա և հիմնականում տուրիստները այս խանութն են մտնում։ Միգուցե մատչելի է, չգիտեմ, միգուցե հարմար է։ Այստեղ տարիքային հագուստ կարելի է գտնել։ Հիմնականում իմ կարծիքով միջին տարիքի համար է նախատեսված։ Տեսեք, թե ինչքան գեղեցիկ վերնաշապիկներ են։ Դե խոսքով սիրելիներս ուսումնասիրենք, շալվարներ են սրանք էլ, կտորները շատ լավն են, ասեմ ձեզ։ Գները ձեզ ցույց եմ տալիս եւ արդեն զեղչված տոկոսը։ Դուրս է գալիս, որ մատչելի է։ Այստեղի գույները տարբերվող են։ Տեսեք ինչ գույներ են։ Իրականում տարվա գույները մի քիչ այլ են, բայց այստեղ ամեն գույն կա, խառն է։ Վերնաշապիկների տարբեր գույներ, բամբակից է իդեպ այս վերնաշապիկը, շատ թեթև հով կտոր է։ Ինչքան սիրուն է, չէ՞ մանիկենի վրա հագցրած վերնաշապիկը եւ կիսաշրջազգեստը, սա էլ շատ հետաքրքիր փափուկ վերնահագուստ է, ու 70 եվրո 50%։ Կար սիրուն այսպես, շատ հարմար բաներ։ Այս կողմում էլ փաստորեն բիժուտերիան է էժանացված, բայց ոչ բոլորը, հիմնականում վզնոցներ են, տարբեր ձևերի, հետաքրքիր լուծումներով, ինձ այստեղինը դուր եկար, որ մեջը սպիտակ քարեր, չնայած ես չեմ կրում այդքան երկար տարիները, որ չեմ էլ կրում, նախկինում շատ երկարներ էի կրում մշտապես։ Կարելի է մտածել այդ ուղղությամբ, չէ՞։ Ահա, շարֆիկներն էլ էլի ոչ բոլորն են զեղչված, ասեմ, որ շատ տաք են, բարակ են, բայց շատ տաք շարֆիկներ են։ Եվ այս շորիկն եմ ուզում ձեզ ցույց տալ, մոդելը մոդա է այս տարի եւ շատ երկար շորիկները։ Առիթ կլինի, էլի ես ձեզ կցուցադրեմ։ Շորն էլ էլի թեթև կտորից էր, բամբակյա 70 եվրո է եւ զեղչված չէ։ Առաջ շարժվեմ։ Ահա սիրելի հետևորդներ, տեսեք այս երկար, բարձր, կռուն կասեմ, թե ինչքան բարձր է, հսկողությունը մեծ է, հիմա ձեզ ցույց տամ այս օղակները, չնայած շքերթի ժամանակ ցույց կտամ, բայց հիշեցնեմ, որ այս օղակները պիտի կախվեն այդ բարձր կռունկից եւ թե երաժիշտները, թե երևի թե կրկեսի աշխատողները, էլի գիմնաստները վրան հետաքրքիր բաներ են ցուցադրում այդքան բարձրությունից։ Շատ հետաքրքիր տոն է սպասում, տեսնենք այս տարի ինչ են անելու, ահա եւ մեր հրապարակը, որտեղ դա պիտի լինի։ Երկաթները հանել են, քանի որ մեծ մեքենաներով այդպես շքերթը գալիս են
քայլողներ կամ պարողներ եւ հիմնականում մեծ մեքենաներով են գալիս։ Սրանք էլ այդ քարե բետոններն են, որ ամենուր դրված է, որպեսզի վտանգ չլինի, մեքենաներ չգան բազմության մեջ։ Սովորաբար շաբաթօրերը փակում են փողոցները, դե արդեն գիտեք, բայց այսօր լայնացրել են, որ շքերթը պիտի անցնի։ Տեսնենք այս տարի ինչ են որոշել, ինչպիսի ձևով են նշելու։ Մի խոսքով քաղաքում արդեն ամռան հետ կապված եռուզեռը սկսվել է եւ այս ձևով իրենք նաեւ գրավում են տուրիստներին, շատ մարդ կա։ Մի քանի գրումներ կատարեցի, որոշեի զգնեցի այս ցերեկային հակակնճիռային կրեմը, շատ թեթև տեքստուրա ունի, շատ լավն է, սա էլ նվեր տվեցին, հոտավետ բույր է մարմնի համար, աչքի կաթիներ եւ նույն այս կրեմից եւ արևապաշտպան նյուքսի այս կրեմն է։ Սիրելի դեպի արդեն եկել ենք ուր որ է, շքերթը կսկսվի։ Ահա, հաշի մարդ կա, տեղ չկա։ Տեսնենք երբ կսկսեն, պիտի որ արդեն սկսած լինեին։ Ցանկացած մեծ միջոցառումների ժամանակ անպայման շտապօգնության վրանները եւ մեքենաները արդեն ասեցի, որ ոստիկանությունն էլ է ամենուր, ինչպես նաեւ բանակն է ոտքի հանած։ Մի խոսքով բոլորը սպասում են, երբ պիտի գա հասնի այստեղը։ Մենք կանգնել ենք հրապարակի այս հատվածում եւ արդեն մեզ հասավ շքերթի առաջին քայլող մեքենան, չգիտեմ, անիվ է, կառ է, ինչ է, կմոտենա, հիմա միասին կուսումնասիրենք։ Դե ինչ սիրելի հետևորդներ, տեսնում եք դիմացի հյուրանոցից, տներից, շենքերի, այդ բնակարանների, պատշգամբներից, ինչքան մարդիկ են դուրս նայում, բոլորին հետաքրքիր է, շատ մարդ է հավաքվել, ահա տեսնում եք կառքի նման է, ճիշտ էլ ասում էի։ Բնականաբար ես ամբողջ շքերթը ձեզ չեմ ցուցադրի, որ հատվածները, որ ինձ շատ դուր են եկել, դրանք ձեզ կներկայացնեմ։ Կարծում եմ բացատրության կարիք էլ չկա։ Նայեք, հիացեք, բարձրացրեք ձեր տրամադրությունը, մի փոքր կտրվեք առօրյա հոգսերից եւ ֆրանսիացիների, ինչու՞ չէ նաեւ մյուս երկրներից ժամանած տուրիստների հետ վայելեք այս գեղեցիկ միջոցառումը։ Եվ արդեն հրապարակում ուղակների վրա բարձրացել են ակրոբատները, մինչև վերջ բարձրանում են։ Երգիչները արդեն երգեցին, հնարավոր չէր միաժամանակ երկուսն էլ ցույց տայի, բայց տեսեք թե ինչեր են մտածում։ Ամեն տարի մի բան են մտածում։ Նախանցած տարի կարծեմ կլոր շրջաներ, որի վրա են բարձրանում, մի խոսքով կտեղադրեմ տեսանյութերը, դուք կարող եք նաև անցած տարիներին նայել։ Բոլորն այստեղ են ընտանիքներով, երեխաներով, խմում են, ուտում են, ուրախանում են մի փոքրիկ այսպես բանից։ Մենք էլ ետ չենք գնում, ասեմ ձեզ, սրանք էլ արդեն հյուրանոցի մարդիկ են։ Ահա, եւ այս մեծ այսպիսի տիկնիկներն են, միշտ այստեղ կա։ Այս մեկն է բարձրացել էր ամենավերևը, կամաց իջնում է։ Ամեն դեպքում ես բարձրությունից վախենում եմ, ինձ համար շատ վտանգավոր է։ Չնայած կապված են, բայց ամեն դեպքում վտանգավոր բան կա, չէ՞։ Ահա, նորից
նորից այդտեղ միջոցառում, հիմա հաջորդն է անցնում։ Սրանք էլ շատ հետաքրքիր էին, պարում էին, ժողովրդին կանչում են, ներգրավում են իրենց ուրախության մեջ, ասում են պարեք մեզ հետ, մի խոսքով շատ հետաքրքիր է, պարողներ էլ կան, մարդիկ շատ հավաքված են, մենք կամաց առաջ ենք շարժվում, որտեղ քիչ մարդ կա, որ մոտիկից ավելի լավ երևա այս ամենը։ Ինձ համար ամեն ինչը պարզ էր, բացի այդ փողոցի երկու կողմերի այս հսկա անկյունաձև, չգիտեմ ինչերից, ինչի համար էր, այդպես էլ չհասկացա, սկզբում տեղադրում էի, ես ձեզ ցույց էի տալիս, մտածում էի, որ վրան ինչ-որ բաներ կանեն, կամ ինչ-որ լույսեր կվառվի, ամեն դեպքում ձև է էլի, դիզայնը այդպես են որոշել, սրանք էլ էլի հետաքրքիր բաներ, ողջույններս եմ հղում ձեզ, տեսեք ինչքան գունակ է, սիրուն, հավեսով, Սապից քարացա և տեսա այս երիտասարդներին շենքի տանիքին, հələ տեսեք իրենց համար հանգիստ նստել են, ուզես արդեն տեղս չեմ գտնում իրենց փոխարեն։ Հետաքրքիր ինչքան ժամանակ ունեն էլի պատրաստվել, սրանք էլ արդեն լոտոսներ են, ջրի մեջի ծաղիկներ են, հետաքրքիր ձևերով, թղթերից հիմնականում սարքած, թեթև այնպիսի նյութերից, որ երեք թե ծախսատարե չլինի, ամենագեղեցիկը այս ծաղիկներն էին, չէ, շատ սիրուն են։ Ավանդության շքերթի վերջում կոնֆետներ են բաժանում, հատկապես այն հատվածներում, որտեղ տեսնում են երեխաներ կան, փոքրիկ այդպես մեքենայով բաժանելով առաջ են գնում։ Երբեմն իշխում են այդպես ավելի են մոտենում, ավելի շատ տարես։ Ինչևէ հետաքրքիր է, չէ՞, կարծում եմ բոլորին կհետաքրքրի։ Դե արդեն այս շարքը գրեթե վերջանում է, պետք է սա գնա, հասնի մեծ հրապարակ։ Խաղաղություն ամենքին և ամենուր, այդ ենք միայն մենք աշխարհին կամենում, խաղաղություն, որ խաղողը քաղցրանա, որ նորատունգ այգին տա բերք ու բարիք, խաղաղություն, որ աչիկներն իր բանա, դաշտում մի տուղ տորորոցում մի բալիկ, մի ծով ցորեն գարնանային արտի մեջ, անգիր մի երկ բանաստեղծի սրտի մեջ, մի երեքնուկ բացատի մեջ անտառի,
Անխոս մի սեր սրտի խորքում պատանի, խաղաղություն ամենքին և ամենուր, մեզ հետ նույնը բնությունն է կամենում։ Ավարտեցինք սիրելիներս մեր շքերթը, բայց այլուտ պիտի լինի չենք գնա երևի, չնայած լավ հոգնած ենք, գնանք տուն հաց ուտենք, մեկ էլ տեսար դուրս եկանք համերգել է լինելու հրապարակում, ամենուր անվտանգության աշխատակիցները կան, լրիվ փակած, դե գիտեք արդեն ինչից են վախենում, դրա համար այդ քարե ստանդարտ բլոկները բերել դրել են, որ մեքենաբան չմտնի բազմության մեջ։ Խոսքով հետաքրքիր էր ամեն ինչ, շատ հաճելի էր, մեզ մոտ բավականին ուշ է մթնում, ասեմ ձեզ, արդեն շատ ուշ է, բայց հələ որ լույս է, հյուսիսում ենք դրանից է։ Լիլ քաղաքը ճանաչվել է Եվրոպայի ամենակուլտուրական քաղաքը և դրա համար այստեղ մինչև 3000 թիվը պետք է ամեն տարի նմանատիպ միջոցառումներ անեն, արդեն մի քանի տարի է այսպիսի միջոցառումներ են անում, որը սկսվում է ապրիլից մինչև նոյեմբեր։ Մի քանի տարի առաջ էլ ունեմ նման շքերթ, տեսանյութը կտեղադրեմ, կնայեք սիրելիներս, կարծում եմ ձեզ էլ դուր կգա։ Շաբաթ երեկոյան օրը ավարտվեց այսպիսի հետաքրքիր միջոցառումով։ Խոսքով սրանով ձեզ հրաժեշտ եմ տալիս սիրելիներս, լավ մնացեք, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։